150 տեսակ կերակուր, սենց բան սկի փառատոնների ժամանակ չի լինում, ժողովուրդ։ Այսօր հրավիրված էի Հրազդանի արհեստագործական պետական ուսումնարան, որտեղ ավելի քան 150 տեսակ կերակուրներ էին պատրաստել։ Հրավիրված էր Սեդրակ Մամուլյանը, ում դիմավորեցին աղ ու հացով, հայկական ազգային երգ ու պարով։ Մի հատ ուզում եմ ցույց տամ ինչ ա էլի ստեղ կատարվում, ժողովուրդ, ստեղ այ այսինքն սաղ սեղան, ար սեղան թռանք, պատկերացնում եք, ասենք մի սեղան տոլմա 1000 տեսակ։ Ձուկ, ձկան տեսակներ, 1000 տարբեր ձևեր պատրաստեցել է, ստե նայ։ Ու ես, որ առավոտ բարլուսով սոված գնացել եմ, ժողովուրդ, այս համովություններին ոնց դիմանայի, չգիտեի։ Բայց իրոք պետքա տենայիք էս, էս պատմելու չի, հնարավորինս կփորձեմ էս էմոցիաները ձեզ ցույց տալ, էսքան տեսակ կերակուրներ, որ մենք ունենք ու ինչքան բանի մասին չգիտենք, ժողովուրդ, անկեղծ եմ ասում, մտ նայեք տոլմայի ինչքան տեսակներ կա, առանձին Արցախի խոհանոց իր կերակրատեսակներով, ժնգյալով հաց, փախլավա, մի խոսքով այն ինչ որ գիտեք։ Ասեմ, ժողովուրդ, բոլոր սեղաններին անուններ էր դրված։ Այս սեղանը, օրինակ, կոչվում էր դեղին խաղաղություն կանաչ տերևներով։ Բայց քանի որ այս տեսանյութում ես չեմ հասցնում ձեզ ամբողջը ցույց տալ, մնացածը հաջորդ տեսանյութում։